հենց այդ ասում եմ, մեր գաղափարախոսությունը, մեր պայքարը, մեր 130 տարվա կուսակցությունը եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչի է եկել հանգել ձեր 130 տարվա կուսակցությունը ու ձեր 130 տարվա գաղափարախոսությունը։ Երեք քննչական հաղորդագրությունը տարածեց։ Վաղարշաբաթի ընտրություններում ոնց էին ձեն հավաքում, չէին գնում, ասում մենք 130 տարվա կուսակցությունն ենք, մենք մահ կամ ազատության գաղափարախոսության կողմնակիցներն ենք։ Իրանց կուսակցության համար ձեները հավաքել են հետևյալ կերպ ըստ այդ գաղտնալսումների։ Գեթաս քֆուր կդնես վրեն, որ գնա իրանց ընտրի, այդ իրանց ինչ-որ հիբրիդային մի հատ ինչ-որ ձևավորում էին գոյած։ Քֆուր կդնես վրեն։ Բայց ես հասկանում եք, դաժե այդ քֆուր դնելով դուք տարվել եք այդ ընտրությունները, այդ նշանակում է, որ ձեզ ընտրել այդ քֆուրից է վատ է այդ մարդկանց համար ախր։ Այսինքն ցանկացած ես ենթադրում եմ, որ այդ քֆուրը շատ մարդու վրա է դրվել, որպես այդպեսին, բայց բոլոր մարդկանց այդ մեծամասնությունը հասկացել է, որ ախպերի ջան, ցանկացած քֆուր շատ ավելի թույլ բան է, քան ձեզ ընտրելը։ Ասում եմ մահ կամ ազատություն։ Լավ է բան, տենց քֆուր կամ ազատություն, տենց ինչ-որ քվազի բաներ է պետք մտածել ձեր համար։ Քոչարյան կամ ազատություն, այո։ Բայց